Միացյալ Նահանգներում բացվել է առաջին Թումո կենտրոնը, բացումից մի քանի օր անց արդեն այն ունի 600 աշակերտ, ևս 350-ը սպասում են իրենց հերթին։ Լոս Անջելեսի մարզի Նորթ Հոլիվուդ քաղաքում տեղակայված կենտրոնը 22-րդ Թումոն է աշխարհի 10-ից ավելի երկրում։ Աշակերտներին առաջարկվում է շաբաթական 2 օր, 2 ժամ անցկացնել այստեղ ու ստանալ հմտություններ տեխնոլոգիաների եւ դիզայնի ոլորտներում։ Նորթ Հոլիվուդում բացված այս կենտրոնում ակնկալում ենք, որ երիտասարդները համարձակություն ձեռք բերեն, բացահայտեն իրենց նախասիրությունները, ի վերջո ուսումնասիրեն ոլորտներ, որոնց մինչ այս ծանոթ չէին, բայց որոնք կարող են դառնալ համալսարանական կրթության հիմք կամ ամբողջ կյանքի մասնագիտություն։ Թումոյի աշակերտների հետ կաշխատեն 2 խումբ մասնագետներ, համալսարանների ուսանողներ ու շրջանավարտներ, որոնք աշակերտներին կօգնեն յուրացնել ուսումնական ծրագիրն ու հաղթահարել դժվարությունները։ Երկրորդ խումբը մասնագետներ են հայտնի եւ առաջատար ընկերություններից, ինչպիսիք են Disney, Pixar, DreamWorks-ը, NASA-ն։ Իսկ կենտրոնի ուսումնական լաբորատորիաներում դասընթացներ կվարեն տեխնոլոգիական ոլորտի հսկաներից հրավիրված մասնագետները։ Ուսումնական լաբորատորիաների աշխատարաններն աշակերտին հնարավորություն կտան խորանալու մեկ հստակ ոլորտում։ Այս պահին 8 հատուկ աշխատարաններ կան՝ ռոբոտաշինություն, ծրագրավորում, խաղերի ստեղծում, եռաչափ մոդելավորում, գրաֆիկական դիզայն, անիմացիա, երաժշտություն։ Նախատեսում ենք կլինի նաև 9-րդը գեներատիվ արհեստական բանականություն։ Լոս Անջելեսի Թումոյի տնօրենի խոսքով մտադիր են առաջիկայում ավելացնել աշխատանքային ժամերը, որ հերթագրված 350 աշակերտներին երկար չսպասեցնեն։ Ծրագիրը բաց է բոլորի համար, ինչպես աշխարհով մեկ, այստեղ էլ Թումոն բաց է բոլոր ուսանողների համար։ Այն միայն հայերի համար չէ, նույնիսկ Երևանում ունենք ոչ հայ աշակերտներ։ Թումո Լոս Անջելեսում մեծ մասը դեռ հայեր են, քանի որ նրանք մեր մասին լավ տեղեկացված են։ Մեր նախագիծը նաև մյուս համայնքներին ենք ներկայացրել, նրանց նույնպես ներգրավելու համար։ Լոս Անջելեսում Թումոյի բացումը նախաձեռնել եւ գործընթացին մեծապես աջակցել է Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Ադրին Նազարյանը։ Նա ծրագրին ծանոթացել է 12 տարի առաջ, երբ դեռևս նահանգային խորհրդարանի անդամի պաշտոնում գործընկերների հետ այցելել էր Հայաստան։ Թումոյի թուրը երբ որ կազմակերպեցինք եւ գնացինք Թումո, ամենս բլշած ենք մնացել, զարմացել ենք, որ Կալիֆոռնիայից ենք գնացել Հայաստան, բայց Հայաստանում ենք գտնում Թումոյի պես տեղ, որ պետք է ճիշտ ասած Կալիֆոռնիայի մեջ ունենանք, որտեղ Կալիֆոռնիան է տեխնոլոգիի առաջադեմ տեղը լրիվ աշխարհի մեջ, բայց մենք այդպես տեղ չունենք։ Դրա համար տարիներ ուզում եմ Թումոյին բերեմ Լոս Անջելես, բերեմ Կալիֆոռնիա։ Այդ ընթացքում նահանգի եւ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի աջակցությամբ հավաքվել է $23 միլիոն։ Թումոն ապագան է Հայաստանի երիտասարդության մեծ մասն է իրենց ապագայի եւ տեսնում եմ, որ այստեղի ջահելներն ելնի հայ, հարավային ամերիկացի, ասիացի, սպիտակ, սև, եթե ուզում են իրենց առաջացնեն, առիթ ունեն այդ անելու Թումոյի միջոցով։ Կալիֆոռնիան պետք ունի այսպիսի ծրագիրներ եւ տեղեր, որովհետեւ եթե մենք ունենք Silicon Valley-ն կամ ունենք հիմա Silicon Beach-ը, որ տեխնոլոգիի կենտրոններն են Լոս Անջելեսի մեջ, ապագայի աշխատակազմը պետք ունենք։ Դա շատ կարևոր է, որ հիմա բանից արդեն երեխաները հմուտ դառնան եւ սկսեն մասնակցել այս գործերի մեջ։ Լոս Անջելեսի Թումոն հավակնում է դառնալ բազմազգ ուսումնական կենտրոն։ Տնօրենի խոսքով Հայաստանում ծնված ծրագիրը դառնում է միջազգային կրթական շարժում։ Լիլիթ Ցետրակյան, Գարեգին Վարդանյան, Լուրեր, Միացյալ Նահանգներ։